Իմ հայրը շատ հավատացյալ մարդ էր, շատ անչափ, եւ մահանալուց առաջ գիտեք ինչ ասեց, ասեց. «Արա ջան, երջանիկ եմ»։ Ասում եմ, ի՞նչ ա, պապ։ Ասեց, երկրորդ անգամ երազ եմ տեսել, նույն երազը։ Երկինքը բացվել էր, Տերս կանչում էր։ Այնքան երջանիկ եմ, այսքան չեմ տխրում։ 3 օրից գնալու եմ։ Իրա ասած ժամկետում։ Պատկերացնում ես։ Այդպես էլ եղա։ 93 տարեկան էր հայրս եւ մի հատ ցավացող տեղ չուներ, հողամաս էր մշակում, ծառերն էր մշակում, սիրուն, զբաղվում էր այգեպան էր, իր այգին մշակում էր ինքն իր ձեռքով եւ մի քիչ թուլացել էր, որ տարա բժիշկի, ասեցին արյունն ա պակասել։ Արյունը ավելացրեցինք, էլի ուժը եկավ տեղը, էլի սկսեց գնալ, գալ, աշխուժանալ։ Հետո երկրորդ անգամ, որ ուժը պակասեց, ասեց, էլ ինձ ոչ մի բան չանեք հանկարծ։ Հրաժարվեց ամեն ինչից, ասեց, Տերս կանչում ա, մի խանգարեք, թողեք գնամ։ Էլի որ տենց թուլացավ, տարանք հիվանդանոց, հիվանդանոցում 4 օր, 4-5 օր հետո մահացավ։ Ու բժիշկն ասեց, եթե իրան չբերեիք, նույն օրն էր մահանալու, կլներ իր ասած երրորդ օրը։